Մեծ սիրով Ծնունդ ես էլ շնորհակալություն եմ հայտ այս առիթը ընձեռելու համար։ Նոր ինձ համար նոր լսարան է, որի հետ հիմա պիտի խոսեմ, Zoom-ի սիստեմին էլ անկեղծ ասած շատ վարժված չեմ, ծանոթ չեմ, ուսամ որ ձայն, պատկեր, ամեն բան լավ կընթանա եւ դրանից այն կողմ կկարողանանք նաեւ հոգեվոր կարևոր մի շահ գտնել այսօրվա մեր այս զրույցի մեջ։ Ինձ հետ կապ հաստատելու ամենա արագ միջոցներից մեկը, որովհետև գտնվում եմ արդ երկրում, երևի թե Facebook սոցիալական ցանցն է, որտեղ ունեմ իմ անձնական, այսպես ասած, էջը, բայց դրան զուգահեռ շատերը ինձ ճանաչում են սարքավագագիրք էջի միջոցով, որ սարքավագ ժամանակներս բացած մի Facebook-ի ալտերնատիվ էր ինձ համար գիրքեր այդպիսի սարքավագների, ու տենց էլ մնաց։ Եվ ուրեմն այդ էջում քարոզներ եմ իրականացնում, խոսում, մասնակցում մեկնաբանը, որքան որ Աստված ուժ եւ հնարավորություն է տալիս, ուրեմն միանալով այդ էջին կարողանան ինձ մարդիկ հեշտորեն գտնել, հարցեր տալ եւ ուրեմն մասնակցել նաեւ իմ կողմից անձնապես կազմակերպված հոգեվոր միջոցառումներին, այդպես այդպես անվանենք։ Սոցիալական գործունեությունից դուրս, այսինքն սոցիալ ցանցային գործունեությունից դուրս անշուշտ սպասավորում եմ նաև ֆրանսահայոց թեմում, ուրեմն արդեն 10 տարի է քահանայեմ, որից 9-ը Ֆրանսիայում եմ գտնվում, եւ ուրեմն դրանից 7 տարին 7 ծառայել եմ Փարիզում, առաջնորդարանում, իսկ արդեն 1.5 տարի է տեղափոխվել եմ 500 կիլոմետր այն կողմ Լիոնի շրջան, որտեղ Շարվիո անվամբ փոքրիկ գյուղաքաղաքում մի փոքրիկ մատուռ եկեղեցի, հիմնական սպասավորությունս բերում եմ այդ եկեղեցում, եթե կորոնան չի խանգարում մեզ, եւ նաեւ ամիսը մեկ անգամ այցելու հովիվ եմ 200 կիլոմետր այն կողմ մեկ այլ հայերով բնակեցված փոքրիկ մի քաղաք, որը կոչվում է Ռոմանս Սյուղիզեր ֆրանսերենով, Ռոման, կարճ ասած, Սուրբ Նիկողայոս եկեղեցի։ Կարճորեն երևի այսքանը, եթե ուրիշ հարցեր կլինեն ծառայության, անձնական եւ այլ բնույթի, սիրով կպատասխանեմ, երևի թե հանդիպան մեր զրույցի ավարտին։ Սկսենք, Տերյան ջան։ Մեկ հատ ուղին կարոտ։ Ես սպասում։ Հա, եթե իրավունք կտաք, ես օրինակ ծառայելով կիսվեմ, հիմա իմ էջում նաև լայվ հեռարձակում եմ, խնդրեմ նաև հետևորդներին, ովքեր հնարավորություն այս վարկյանի Facebook-ի վրա լայվը կիսել իրենց պատերի վրա, առիթից օգտվեք, կիսեք, գունե 1-2 հոգի, եթե ոչ ավելի, հնարավորություն կունենա այսօր մի փոքր Աստվածաշնչից եւ ուրեմն մի հիմար մարդու մի քիչ իմաստուն խոսքերը լսել այսօր։ Ուրեմն սիրելիներ, ես երևի թե ինձ եթե հարցնեին, երեսքին ջան շատ կներեք, բայց եթե հարցնեին, Տերհայր, ուզում ենք մեծ պահքի ամեն շաբաթվա համար մի հատ զրույց անենք, որը ուզես հաստատ Գալստյան Կիրակին չպիտի ուզեի, որովհետև Գալստյան Կիրակին, այսպես ասած, ամենածանր Կիրակին է, ծանր իր բովանդակությամբ, շուտով կհասկանաք ինչու, շատ դրդել վստահ եմ գիտեք արդեն, որովհետև չկա առակ, չկա հուսադրող մեծ լույս, այսպես ասած, երբ որ կարդում ես, այսպես ծանր, վախճանաբանական, դաժան ինչ-որ պատկերներ եւ տեսարանների ես բախվում, ավելին ասեմ, վաղվան թերծվածի մեջ Տեր Հիսուս Քրիստոս այնպիսի վայեր է թափում Փարիսեցիների եւ Սադուկեցիների գլխին, հա, դրանց շարքում նաեւ մեր գլխին, որ մարդը ասում է, այ քրիստոնյա չլինե, երևի թե ավելի լավ է, որովհետև եթե ազնիվ քրիստոնյա է, ամեն մեկը իրեն տեսնում է դրա մեջ։ Դրա համար սիրելիներ, ստիպված եմ այսօրվա մեր զրույցը մի փոքր ավելի մեկնաբանության կամ դասախոսության ոճի մեջ անցկացնել, որպեսզի մի փոքր կանոնակարգված եւ սխեմատիկ առաջանանք եւ խճճվածություն մեր մտքի մեջ որևիցե բան չառաջացնի։ Անշուշտ բոլոր փակագծերը չենք կարող այսօր կարճ եթերում բացել, կբացենք միայն այն դեպքում փակագծերը, եթե դուք կհստակեցնեք ձեր կոնկրետ հարցերի միջոցով։ Բացի այդ, կնախընտրեմ, որ ընթացքում, եթե անհրաժեշտություն զգամ, ես ինքս հարցադրումներ անեմ եւ այդ հարցադրումների պատասխանեք ակտիվորեն, առանց քաշվելու, առանց ամաչելու, մենք մերոնցով ենք, ինչպես ասում են, որևիցե խնդիր այդ տեսանկյունից ես չեմ տեսնում։ Եթե սկսենք, առաջարկեմ վերհիշենք մեր նախորդ կիրակիները, որոնք անցանք, սկսեցինք բում բարեկենդանից, որից հետո
վտանգ հարտակցման կիրակի, անառակի կիրակի, տնտեսի կիրակի, դատավորի կիրակի եւ ուրեմն գալիս է 6-րդ կիրակին, որը համարվում է աղքի վերջին կիրակին, որովհետեւ դրա հաջորդ կիրակին արդեն ծաղկազարդն է լինելու, որով ծաղկազարդով սկսվում է մինոր պահեցողության շրջան, ավակ շաբաթվա պահեցողություն։ Եվ վստահ եմ մյուս տեր հայրերի հետ, բանախոսների հետ միասին շատ մանրամասն դիտարկել եք նախորդ կիրակիները, բայց մի հարց կարծեմ թե միշտ չասեմ բաց ենք թողնում, բայց անտեսում ենք ինչ-որ առումով, այս կիրակիները պատահական չեն իրենց հերթականությամբ, իրենց դրված բովանդակությամբ, որովհետև այդ կիրակիները, մեր եկեղեցու իմաստուն հայրերը, շատ իմաստուն կերպով զուգահեռել են մեր մարդկային կյանքի ընթացակարգի հետ։ Ինչպես, առաջինը, ասում ենք ում բարեկենդան, որը երջանկության, մաքրության, անմեղության, անաղարտության հիշատակությունն է, չէ՞։ Երկրորդ հարտակցման կիրակին, երբ որ այդ ամենը մարդ արարածը չհարգեց, ինչ որ իրեն տրված էր, մեղք գործեց եւ մեղքի պատճառով արտակցվեց։ Երրորդը, մեղքի պատճառով արտակցվեց, բայց հայրը հնարավորություն տվեց որդուն մեզ անառակներից ետ վերադառնալ, անառակի կիրակի էր։ Երրորդը, եւ որպեսզի մենք մնանք մեր ճիշտ որդիական կեցվածքի մեջ, հա, Աստված մեզ առաջարկեց, որպեսզի մենք տնտեսներ լինենք մեր կյանքում։ Երկրորդ կիրակի, հինգերորդ կիրակի, ինքը առաջարկեց Աստված, ցույց տվեց, որ շատ լավ կլինի, որ տնտեսներ լինելուց բացի մեր կյանքի, այսինքն գործով ապացուց բացի, զուգորդենք նաև աղոթքով։ Եվ վերջում գալիս ենք արդեն Գալաթյան կիրակին, որ ասում է, որ հիմա ժամանակն է հաշիվ տալու։ Հաշիվ տալու Աստծո առաջ, թե ինչպես անցկացրեցիր քո կյանքը։ Այսինքն համեմատության կարգով, եթե ասեմ, մենք ինքներս ծնվում ենք անմեղ, մաքուր, անաղարտ, Աստծո տված մաքուր հոգով, բայց վերջը մեղքը մտնում է մեր մեջ, մեր կյանք, այդ մեղքի պատճառով մենք սայթակում ենք միշտ ընկնում ենք եւ դրա համար արտաքսում ենք Աստծո ներկայությունից, որից հետո բարեբախտաբար Աստված մեզ հնարավորություն է տվել ապաշխարությամբ ետ վերադառնալ դեպի ինքը, չէ՞, այս պահքի շրջան արդեն ապաշխարության շրջան է բոլորիս համար, բայց ապաշխարությունը միայնակ անպտուղ կլինի, եթե ապաշխարությանը արժանի գործեր չանենք։ Ապաշխարության արժանի գործերի կոչը մենք տեսնում ենք հենց տնտեսի առակի մեջ, դրանով ասած մեզ կոչ է անում, եւ հաջորդ կիրակին էլ առաջարկում է Աստված կամ եկեղեցու հայրերը, որ ամեն բան մեր կյանքում հաստատենք, գեղեցկացնենք եւ հարստացնենք աղոթքի միջոցով, որով հետեւ պիտի մի օր գա 6-րդ կիրակի հերթը կամ 6-րդ խորհուրդը, վերջին ժամանակները, Քրիստոսի երկրորդ գալուստը եւ դատաստանը։ Եվ այդ ամեն ինչի համար պիտի լինի, որպեսզի Աստված որոշի մեզանից ով է մտնելու վերին Երուսաղեմը, ծաղկազարդն էլ արդեն մուտքն է Երուսաղեմ, եւ ով է հարության մարմնով Քրիստոսին տեսնելու եւ ինքն էլ հարության լինելու։ Սա ընդհանուր որպես ակնարկ, թե ինչ կապ ունեն ընդհանրապես այս կիրակիները, այո, իրենք ունեն խորհուրդ, իրենք ունեն առաք, իրենք ունեն տրամաբանություն, բայց սկսած ում բարեկենդանից մինչև հարություն, մեր կյանքի նոր, այսպես ասած, սովորական ընթացքի վերարտադրությունն է հոգևոր պատկերացման մեջ։ Երբ որ խոսում ենք Գալաթյան կիրակի մասին, եկեղեցու հայրերը եւ օրվա շարականը եւ ամեն բան, ինչ որ եկեղեցուն կարդացվում է կիրակի օրը, երբ մեկնաբանվում է, ուղղակիորեն կապվում է երկու Գալաթյան երկու գաղափարների հետ՝ Քրիստոսի առաջին գալուստը եւ երկրորդ գալուստը։ Ինչ է առաջին գալուստը? Առաջին գալուստը Քրիստոսի ծնունդն էր, դարերով սպասված այդ մարգարեացված Մեսիայի հայտնվելը մարդկանց մեջ, որպեսզի կազմակերպի Հիսուս մեր փրկությունը։ Եկավ Հիսուս, պատմությունը վստահ եմ շատ լավ գիտեք, ծնվեց որպես մարդ, մարմնացավ, մարդացավ, ծնվեց կատարելապես, ապրեց մեր մեջ 30 տարի, վերջի 3 տարի քարոզեց, ցույց տվեց ճշմարտության, սիրո եւ փրկության ճանապարհը եւ հանուն մեր փրկության իր կյանքը զոհաբերեց, մահացավ, խաչվեց եւ մահացավ, եւ վերջը հարություն առավ, ցույց տալով, որ մահը կյանքի ավարտ չէ։ Մահվանից են կո կա այդ իրականություն, երկրորդ կյանք, հավիտենական կյանք։ Եվ ասաց Հիսուս, խոստացավ, որ ես որ գնամ,
սա վերջը չի լինելու։ Նորից եմ գալու եւ այդ ժամանակ երբ որ գամ, լինելի է 100%-անոց վերջը ամեն բանի։ Ինչ որ մենք տարբեր ձևեր անվանում ենք Արմագեդոն, աշխարհի վերջ, վերջին դատաստան, տարբեր անվանումներ կան, բայց գալու եմ եւ դա լինելու է ահեղ դատաստան եւ ահեղ վերադարձ։ Եվ գալու եմ երկրորդ անգամ, որպեսզի դատեմ մեղավորներին եւ անմեղներին, որպեսզի առանձնացնեմ, Հիսուս ասում է, գառներին, ոչխարներից, որպեսզի նա, ով ապրել է արդար կյանքով, արժանանա հավիտենական կյանքի եւ փրկության, իսկ նա, ով որ հակառակ է, հավիտենական տանջանքների, որ մենք հաճախ անվանում ենք դժոխ։ Ուրեմն այս երկրորդ գալուստը առավելաբար այս կիրակի խորհրդի ամփոփումն է, իսկ ընկա առաջի գալուստը եւ երկրորդ գալուստը։ Եվ ինչու է եկեղեցու հայրեր այս երկուսը կապել իրար, սիրը լիներ, որովհետեւ եթե մենք ճիշտ չմբռնենք, չարժևորենք եւ հավատարիմ չլինենք մեր հավատքով առաջին գալստյանը, երկրորդ գալուստը մեզ համար կլինի սարսափելի եւ վախենալու մի բան։ Դրա համար կառաջարկեմ, որպեսզի շատ խճճվածություն չառաջացնի իմ խոսքը ձեր մտքերի մեջ, սիրելիներ, եթե ունեք ձեր ձեռքի տակ ավետարաններ, բացեք Մատթեոսի ավետարան 24-րդ գլուխ եւ երկար մի հատված կա, որ անձամբ ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս պատմում է, թե այդ գալուստը ինչպես է լինելու։ Ամենայն մանրամասնությամբ կարող ասել նկարագրում է, եւ դրանից հղված արդեն խոսում են դրա մասին թե Պողոս առաքյալը, թե Պետրոս առաքյալը, թե հայտնության գիրքը Սուրբ Հովհանես առաքյալը։ Բոլորը կարող ենք ասել, որ զուգահեռվում են այն հիմնական սյան հետ, որը Տեր Հիսուս Քրիստոսի ասածը Մատթեոսի ավետարան 24-րդ գլխում։ Ես կկարդամ հիմա, եթե թույլ կտաք, տող առ տող, եւ յուրաքանչյուր տողի հետ կապված, եթե կա որոշակի մեկնաբանություն, կփորձեմ այդ կարճ ձևով այդ մեկնաբանությունը տալ ձեզ։ Ուրեմն 24-րդ գլուխ 3-րդ համարից, տեսեք, խոսում ենք Գալստյան կիրակի մասին, վստահաբար ձեր մտքում էլ առաջանալու է այն հարցը, թե ինչպես է դա լինելու, երբ է լինելու, և մեզ հետ ինչ է կատարվելու, այդ երեք հարցերը, եւ այդ երեք հարցերը արծարծվում են այս նյութի մեջ, ինչու, որովհետեւ Հիսուսի առաքյալները մոտեցան Հիսուսին եւ ասացին. ասա մեզ, երբ կլինի այդ, կամ քո գալեստյան եւ աշխարհի վաղճենի նշանը ինչ կլինի, ինչպես հասկանանք։ Առաքյալներն էլ այդ հարցը իրենց մեջ ունեին։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրանց. զգույշ եղեք, գուցե մեկը ձեզ խափի, որովհետեւ շատերը կգան իմ անունով ու կասեն, թե ես եմ Քրիստոսը, եւ շատերին կմոլորեցնեն։ Այս հղումը գնում է դեպի այն կետը, սիրելիներ, ինչ որ հայտնության գրքում եւ հատկապես Պողոս առաքյալի վարդապետության մեջ խոսում է Հիսուսի գալուստից առաջ հակաքրիստոսի կամ դերաքրիստոսի, անտիխրիստի գալու մասին, որը սատանայի ծառան է լինելու եւ իրեն ներկայացնելի է որպես Քրիստոս, որպես աշխարհի փրկիչ, եւ փորձելի է մարդկանց սրտերի մեջ եւ կյանքերի մեջ բռնել Քրիստոսի տեղը։ Կգան սուտ մարդկանց, որ կասեն, ես եմ Քրիստոսը։ Սա Քրիստոսի գալստյանը նախորդող դրվագներից, կարեւոր հատկանիշներից մեկն է։ Ընդհանրապես Աստվածաշնչի ուսումնասիրությունը բերում է մեզ այն կետին, որ Քրիստոսի գալուց առաջ 7 տարի լինելու են նեղությունների, չարչարանքների, դժվարությունների, հալածանքների ընդհանուր անվան փորձությունների շրջան, որոնցից վերջի 3-3.5 տարին հակաքրիստոսի թագավորության շրջանն է լինելու, որը գալու է փորձելու է ցույց տալ, որ ինքը եկել է փրկելու այդ նեղություններից, լինելու է խաղաղեցնող, ամեն բան կարգադրող, ազգերին միավորող, որպես բարեկեցություն տվող, որպես ամեն մարդու սիրտ փափկի իր հանդեպ եւ ինքը գնա եւ երկրպագի հակաքրիստոսին եւ ոչ թե Քրիստոսին։ Ապա 6-րդ համարում Տեր Հիսուս ասում է. լսելու եք պատերազմի ձայներ, պատերազմի լուրեր, զգույշ եղեք, չխռովեք, այսինքն չվախենակ, որովհետև ուշադրություն դարձրեք, պետք է, որ այդ ամենը լինի, բայց դա դեռ վախճանը չէ։ Ինչու եմ ասում պետք է, որ լինի, որովհետև հատկապես այս վերջի տարիներին, չէ ասի հայրաքելական եկեղեցու կողմից, բայց կան այդպիսի կրոնական շարժումներ, ովքեր չափազանցնում են աշխարհում տեղի ունեցող երևույթները եւ փորձում են այս տողերը
կապել տարբեր տեսակ երևույթները կապել այս տողերի հետ, զուգահեռներ անցկացնել եւ իրենց հավատացյալներին կամ միամիտ ոչ ուսյա ժողովրդին սիրտը վախով ու տագնապով լսնել, որ ահա հասել է ժամանակը, ահա վերջին օրերն են։ Երբ որ ինձ նման հարցով մարդիկ դիմում, ես ասում եմ, եթե այդ օրերն են, ուրեմն ուրախ պիտի լինենք ինչ-որ առումով, որ ժամանակները եկել են, մենք դա չենք կարող փոխել որևիցե ձև, մեր տխրությունը, մեր վախերը դրան օգուտ չեն տալու։ Եվ Հիսուսը ասում է՝ մի խռովեք, որովհետև այդ ամեն պիտի լինի, պիտի կատարվի, բայց երբ դրա մասին մի քիչ հետո կխոսենք։ Պիտի լինի, բայց սա դեռ, ասում է Հիսուս, վախճանը չէ, ուրեմն ով որ կասի արդեն աշխարհի վերջն է, հիմա եկել է ամեն բան հասել է, իմացած եղեք, որ այդ մարդը Աստվածաշունչը կամ չի կարդացել, կամ չափազանցնում է, իրեն այդպես է օգտակար, որովհետև Տեր Հիսուս ասում է, սա դեռ վախճանը չէ։ Ազգ ազգի դեմ պիտի ելնի, թագավորություն թագավորության դեմ, և պիտի լինի սով, պիտի լինի համաճարակ, չի ասված կորոնավիրուս, տեղ-տեղ երկրաշարժներ, սակայն այս ամենը դեռ սկիզբն է երկունքի։ Այն ժամանակ ձեզ նեղության պիտի մատնեն, սա խոսքը Հիսուս ուղում էր իր առաքյալներին, բայց վերաբերում է բոլոր քրիստոնյաներին, նրանք ովքեր որ Քրիստոսին են ընդունել։ Այն ժամանակ ձեզ նեղության պիտի մատնեն և պիտի սպանեն ձեզ։ Եվ իմ անվան պատճառով բոլոր ազգերի կողմից ատելի պիտի լինեք։ Եվ այն ժամանակ շատերը պիտի գայթակղվեն և միմյանց պիտի մատնեն ու միմյանց պիտի ատեն։ Եվ բազում սուտ մարգարեներ պիտի ելնեն և շատերին պիտի մոլորեցնեն։ Եվ անօրենության շատանալուց շատերի սերը պիտի ցամաքի, բայց ով մինչև վերջ համբերեց, նա պիտի փրկվի։ Եվ արքայության այս ավետարանը պիտի քարոզվի ամբողջ աշխարհում ի վկայություն բոլոր հեթանոսների և ապա նոր պիտի գա վախճանը։ Վախճանի նշաններից մեկը սիրելիներ, այն պիտի լինի, որ ավետարանը ամբողջ աշխարհում պիտի քարոզված լինի, որպեսզի ուրեմն գա այդ ժամանակը։ Չգիտեմ ես ավետարանը այս մինչև այսօր ամբողջ աշխարհին քարոզված է թե ոչ, բայց որ քարոզվում է հնարավորինս առատ կերպով, դա փաստ է։ Արդ, երբ տեսնեք սարսափելի սրբապղծությունը, որի մասին ասված է Դանիել մարգարեի միջոցով, որ հաստատված է Սուրբ Վայրում, ով ընթերցում է թող հասկանա, այն ժամանակ, ովքեր Հրեաստանում պիտի լինեն, թող փախչեն լեռները, ով տանիքի վրա իրենց տներից թող վերցնեն ամեն բան եւ այլն եւ այլն։ Մանրամասնությունների մեջ չմտնենք, ուղղակի կուզեմ հստակեցնել ձեզ Դանիել մարգարեության մեջ սրբապղծությունը, որ խոսվում է, անգամ հայտնության Թեսաղոնիկեցիների ուղղացնող կոնկրետ Պողոս առաքյալն է դա փակագծերը բացում, ինչ պիտի լինի, որ երկրորդ գալուստից առաջ հակաքրիստոսը կամ դերակրիստոսը, Քրիստոսի դերը իր վրա վերցած անձնավորությունը, պիտի բազմի տաճարի մեջ, դա է սրբապղծությունը, ոմանք ասում են Երուսաղեմի տաճարի մեջ, բայց հստակություն չկա, և պիտի իրեն հրճակի աշխարհի փրկիչ, պիտի հրճակի որպես Մեսիա, և ուրեմն, երբ որ դա տեսնեք, ասում է Տեր Հիսուս Քրիստոս, ուրեմն ժամանակը արդեն մոտեցել է և հասել է։ Սրանք բոլորը սիրելիներ, քիչ հետո կարդալիքներն էլ հետը, այն նշաններն են կամ նախանշանները, մոտավորապես 9-10 նշաններ կան, որոնք անպայմանորեն պիտի նախորդեն Քրիստոսի երկրորդ գալստյան։ Եթե դրանք չեն եղած, չեն նախորդել և բացահայտ չեն եղել, ուրեմն այդ ժամանակը դեռ չի հասել։ Եվ եթե այն օրերը չկարճվեցրեին 22 համարից, և ոչ մի մարմին չէր ազատվի, բայց ընտրյալների պատճառով այդ օրերը պիտի կարճացվեն։ Այն ժամանակ, եթե մեկը ձեզ ասի, ահա Քրիստոսը այստեղ է կամ այնտեղ, չհավատաք նրան, որովհետև սուտ Քրիստոսներ և սուտ մարգարեներ պիտի ելնեն, և մեծամեծ նշաններ ու զարմանելի գործեր պիտի ցույց տան Աստծո ընտրյալներին անգամ մոլորեցնելու աստիճան։ Եվ եթե հնար լինի, ահա ձեզ այս մասին առաջուց ասացի։ Եվ եթե ձեզ ասեն, ահա անապատի մեջ է, չելնեք, կամ թե ահա մառանում է, չհավատակ, որովհետև ինչպես փայլակը, որ ելնում է արևելքից և երևում է մինչև արևմուտք, մարդու որդու գալուստը այնպես պիտի լինի, ուր որ դիակն է, այնտեղ կհավաքվեն արծիվները։ Այստողը մեզ հստակ ասում է, սիրելիներ, որ ինչ որ Տեր Հիսուս Քրիստոս մեզ ասած իր գալստից առաջ տեղի ունեցող իրադարձությունների մասին, դա է ճշմարիտը։ Դրանից դուրս եթե մեկը մի ուրիշ բան ձեզ ասի և սովորեցնի, ուրեմն խափում է այդ մարդը, որտեղ ասում է Հիսուսի գալուստը լինելու է
ինչպես փայլակը երկնքի ցանկարծակի անմիջական կերպ եւ ոչ թե ինչ որ կանխատեսումներով եւ ինչ որ միջոցներով եւ ամենակարևոր կետը որ բուն այսօրվա մեր զրույցի նյութն է ինչեւ այս եղած դրա նախաբաններն էին 29-ը համարում կարդում ենք այդ օրերի նեղություններից անմիջապես հետո այսինքն իմ ասած 7 տարի լրանալուց հետո արեգակը պիտի խավարի լուսին իր լույսը չպիտի տա եւ աստղերը երկնքից պիտի ընկնեն ու երկնքի զորություններ պիտի շարժվեն եւ ապա երկնքի վրա մարդու որդու այսինքն Տեր Հիսուս Քրիստոսի նշանը այսինքն խաչը պիտի հայտնվի եւ այդ ժամանակ երկրի բոլոր ազգերը լացուկոց պիտի անեն եւ պիտի տեսնեն մարդու որդուն որ գալիս է երկնքի ամպերի վրայով զորությամբ եւ բազում փառքով ուրեմն Հիսուս պիտի վերադառնա պիտի գա այսպիսի կատակլիզմիկ, ահավոր, սարսափելի այսպիսի իրադրություններում, որոնք համեմատության կարգով Տեր Հիսուսն է արևը պիտի խավարի, լուսինը պիտի չլինի, աստղերը պիտի թափվեն, այսինքն ձեր պատկերացած ամենա սարսափ ֆիլմի տեսարաններից մեկը պիտի լինի։ Ուրեմն եւ նա պիտի ուղարկի իր հրեշտակներին մեծ շեփորով եւ պիտի հավաքեն նրա ընտրյալներին 4 կողմերից, երկրի ցայքերից մինչեւ մյուս ցայքերը։ Այսինքն աստված նրանց ովքեր որ ողջ են մնացել եւ արդար ու սրբության կյանք են ապրել, չեն երկրպագել հակաքրիստոսին, չեն ընդունել մերժել աստծուն, այլ հավատարիմ են մնացել, որքան էլ տառապած վիճակում լինեն եւ անմխիթար, միևնույնն է աստված պիտի հրեշտակներով իրենց հավաքի եւ պիտի իրենց տանի իր մոտ դրախտանը։ Հզենուց սովորեցեք առակը, որովհետև երբ նրա ոստերը կակղեն տերևները ցցվի կիմանաք, որ ամառը մոտ է, նշանների մասին է։ Նույնպես եւ դուք, երբ այս բոլորը տեսնեք, իմացեք, թե մոտ է նա դռների առաջ։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, այս սերունդը պիտի չպիտի անցնի, մինչեւ որ այս ամենը կատարվի։ Երկինք եւ երկիր պիտի անցնեն, բայց իմ խոսքերը պիտի չանցնեն։ Եվ վերջին կարևոր կետերից մեկը սիրելներ, անմիջապես շարունակելով 37-36 համարից Տեր Հիսուս Քրիստոս ասում է. Բայց այդ օրվա եւ ժամվա մասին ոչ ոք չգիտե։ Ոչ երկնքի հրեշտակները եւ ոչ էլ Որդին, այլ միայն Հայրը։ 42 համարում շարունակում է. Արթուն կացեք, որովհետեւ չգիտեք, թե որ ժամին կգա ձեր Տերը։ Սա արդեն մեզ հորդոր։ Ուրեմն կարևոր մի կետ, այդ օրվա եւ ժամի մասին ոչ ոք չգիտի։ Մենք կարող ենք նշանները տեսնել, մենք կարող ենք ենթադրություններ անել, բայց եւ կարող ենք սխալվել։ Որովհետեւ ոչ ոք չգիտի դա երբ կլինի, բայց որ ամեն բան մոտենում է, դա փաստ է։ Առհասարակ, մեր կյանքի ամեն օրը մեզ մեկ օրով մոտեցնում է Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյանն ու աշխարհի վաղճանին։ Գուցե եւ մենք կմեռնենք եւ չենք տեսնի, որտեղ դա կլինի 1000 տարի հետո։ Գուցե եւ հենց վաղը կլինի, գուցե մի րոպե հետո։ Որևիցե մեկը չի կարող ասել։ Բայց դրա համար այն ամենը, ինչ նախապես ասված է, այդ նշանները պետք է որ իրականանան եւ կատարվեն։ Որս ասում եմ, որովհետեւ կան մոլորեսնողներ, ովքեր իսկապես ասում են, որ ժամանակը հասել է, ժամանակը մոտ է, բայց Տեր Հիսուս Քրիստոսը ասում է, չէ։ Դուք այդ օրերի եւ ժամերի մասին քննությունը մի կողմ թողեք։ Ավելի լավ է արթուն մնացեք, որովհետև չգիտեք այդ օրը եւ ժամը։ 43 համարից կարդանք, ինչեւ վերջ եւ ավարտենք։ Այս իմացեք, որ եթե տանտերը գիտենար, թե որ ժամին գողը կգա, կհսկեր եւ չեր թողնի, որ իշտունը ծակեն, իսկ մտնեն տուն։ Ռեալ օրինակ է, չէ՞, եթե իմանաք, որ գող կա քաղաքի ձեր շենքում կամ բան, եւ գիտեք, որ այսինչ օր այսինչ ժամի պլանավորել է, որ պիտի գա, տանից չեք գնա, կամ ոստիկանություն կկանչեք, միջոցներ կձեռնարկեք։ Դրա համար դուք էլ պատրաստ եղեք ասում, որտեղ այն ժամին, երբ չեք սպասում, մարդու որդին կգա։ Իսկ ով է այն հավատարին եւ իմաստուն ծառան, որին իր Տերը իր ծառաների վրա կարգեց իր ժամին կերակուրտալու համար նրանց։ Երանի այն ծառային, որին Տերը գալով կգտնի այդպես արած, այսինքն պատրաստ վիճակում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ դրանք կկարգի իր ամբողջ ունեցվածքի վրա, այսինքն փրկություն կդա։ Իսկ եթե չար ծառան իր մտքում ասի, իմ Տերը ուշանում է գալ, եւ սկսի իր ծառայակիցներին հարվածել եւ հարբեցողների հետ ուտի եւ խմի, այսինքն մեղքի կյանք ապրի, եւ այդ ծառայի Տերը գա այն օրը, երբ չէր սպասում եւ այն ժամը, երբ չէր իմանում, դրան կսպանի եւ կեղծավորների վաղճանին կարժանացնի։ Այնտեղ կլինի լաց
եւ ատամների կրճտում։ Պարզորեն ասած, սիրելիներիս, եթե սեղմեմ այս շատ կարևոր ընթերցվածը, Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ իր երկրորդ գալուստին պիտի նախորդեն 9-10 կարևոր իրադարձություններ աշխարի մեջ, հա, եւ պարտադիր չի, որ դրանք նախորդեն հենց անմիջապես իրար ետևից լինեն եւ կամ մի փոքրիկ ժամանակի մեջ լինեն։ Ավելին կասեմ, ես հավատացած եմ, որ այդ ժամանակի մեջ մենք արդեն իսկ ապրում ենք եւ այդ ամեն ինչը տեղի ունենում հերթականությամբ, էտապ-էտապ մոտենում ենք, մինչեւ կգամի կետ, որ աշխարի վրա սարսափելի այդ նեղությունը կիջնի։ Սարսափելի այդ նեղությունը իջնելու վերջին 3-3.5 տարին կլինի հակաքրիստոսի, անտիխրիստի թագավորությունը եւ մեր առջեւ կդրվի հստակորեն այն պայմանը, որ մենք պետք է ուրանանք Աստծուն եւ երկրպագենք այս նոր փրկչին։ Եվ այդ կետից, այդ կետը, որ վերջին, այսպես ասած, կատալիզատորը պիտի լինի, լուսաբանի պիտի վերջի փորձությունը լինի, որը մենք կամ կանցնենք, կամ կկոտրվենք, այդ կետից է կախված, թե ինչպես մենք կդիմավորենք Քրիստոսի երկրորդ գալուստը, որի օրվա ժամի մասին մենք չգիտենք, որովհետև եթե նկարագրված ծառայի պես ապրում ենք մեղքի կյանք, եւ ասում ենք, դե լավ, հա, այսօր չլինի, վաղը կլինի, կուշանա, ուրեմն այդ գալուստը եւ դատաստանը մեզ համար ահեղ եւ սարսափելի պիտի լինի։ Բայց եթե մյուս ծառայի պես պատրաստ վիճակի մեջ են գտնում, որտեղ գիտեինք, որ գալու է ինչպես գողը գիշերով, Աստված մեզ պիտի գովի եւ պիտի մեզ որպես հավատարիմ ծառաներ իր մոտ վերցնի։ Ինչու եմ սա շեշտում, սիրելիներ, որովհետեւ Քրիստոսի երկրորդ գալուստը մեզ տխրեցնելու եւ վախեցնելու համար չի։ Մենք տխրում, վախենում եւ սարսափում ենք դրանից, երբ որ մենք գիտակցում ենք մեր մեղավոր վիճակը, թե որքան անարժան ենք մենք, որովհետեւ ես իմ մասին ասեմ, եթե այս վարկյանին խոսում եմ ու հանկարծ սկսվի ինչ-որ մի բան կատարվել եւ գիտակցեմ, որ իսկապես այդ երկրորդ գալուստը եկավ, ես խոստովանում եմ, որ ես այն անհավատարիմ ծառաների մեջ պիտի լինեմ։ Դրան հակառակ արժեր, որ մենք որպես քրիստոնյաներ ամեն օր, ամեն ժամ սպասեին Քրիստոսի երկրորդ գալստյանը, որտեղ չգիտենք օրը եւ ժամը, եւ ամեն օր մեզ պատրաստեին աղոթքով, ծոմապահությամբ, պահեցողությամբ, բարի գործերով, եկեղեցասիրությամբ, քրիստոնեական կյանքով, Աստուն հավատարիմ լինելով, Աստվածաշունչը կարդալով, Աստծո խոսքով հարստանալով, իսկ այն ամենը, ինչ որ քրիստոնեական կերպարի մեջ իրապես եւ ոչ թե ռոբոտացված կարող է մտնել, այդ դեպքում Քրիստոսի երկրորդ գալուստը մեզ համար կլինի միայն մոտիվացիա, կլինի միայն լուսավոր կետ, որին մենք սպասում ենք անդադար։ Իրականության մեջ քրիստոնեական կյանքի ամենամոտիվացնող կետն է Քրիստոսի երկրորդ գալուստը եւ վերջին դատաստանը։ Հիմա իրար հարց տանք, դուք ձեզ հարց տվեք, լավ, ես ինչի եմ քրիստոնյա, լավ, ես ինչի եմ գնում եկեղեցի, ինչու եմ մասնակցում պատարագին, ինչու եմ կարդում Աստվածաշունչ, ինչու եմ աղոթում փրկության համար, ինչու եմ, չգիտեմ, բարեպաշտական սովորություններ կիրառում եկեղեցում, ինչու եմ բարություն անում մարդկանց որպես քրիստոնյա հանուն Քրիստոսի, այս բոլոր ինչուների պատասխանը գալստյան, Հիսուսի գալստյան իրականությունից է, երկրորդ գալստյան գալուստից է կախված, որովհետև ես ուզում եմ փրկվել։ Սա է մեր քրիստոնեական կյանքի նպատակը, եւ երկրորդ գալուստի հիշեցումը մեզ այդ նպատակի մեջ հաստատում է։ Եկեղեցին հիշեցնում է շուտով, ծաղկազարդ է մուտը Երուսաղեմ, ապա սուրբզատիկ է սուրբարության տոն, պատրաստեք ձեզ, պահեցողություն օգտագործեք, որպես Քրիստոսի երկրորդ գալստյանը պատրաստելու հիանալի մի առիթ, որը ոչ թե 40 օր հետո պիտի վերջանա եւ հաջորդ օրվանից պիտի մեղքի մեջ մտնենք, մեզ 40-50 օր զսպեցին, այլ ընդհակառակ մեզ պիտի ավելի զորացնի, ավելի պետք է ուժեղացնի եւ հնարավորություն տա, որպեսզի մենք լինենք Աստծո հավատարիմ եւ սիրելի զավակներ, որոնք արժանանում են երկնային արքայության եւ ոչ թե հավիտենական տանջանքի երկրի ընդերքում։ Ավարտելու համար, սիրելիներ, խոսքս ձեզ հորդորելու համար կուզեմ կարդալ Պետրոս Առաքյալի երկրորդ ընդհանրական նամակից 2:15 համարները, երրորդ գլխի, եթե չեմ սխալվում, մոտոս գլուխի չեմ նշել։ Հիշեցեք, ասում է Պետրոս, Սուրբ Մարգարեների կողմից նախապես ասված պատգամները, ինչպես նաև ձեր առաքյալների կողմից ասված
իրոջ եւ փրկչի պատվիրանները։ Բայց նախ այս բանն իմացեք, որ վերջին օրերին պիտի գան արհամարողներ, ծաղրողներ, որոնք պիտի ընթանան ըստ իրենց ցանկությունների, եւ պիտի ասեն. Ո՞ր է նրա գալստյան խոստումը, քանի որ նախահայրերի ննջելուց հետո ամեն ինչ այն նույն ձևով է մնում, ինչպես որ առաջագործության սկզբից։ Եվ այս բանը ուզողները մոռացության են տվել այն, որ ի սկզբանե եղել է երկինքը եւ երկիրը ջրերից եւ ջրերը, որ մնում են հաստատ Աստծո խոսքով։ Դրա համար էլ այն ժամանակվա աշխարհը ապականվելով կործանվեց ջր հեղեղով։ Իսկ այժմ երկինք եւ երկիր պահված են այդ նույն խոսքով, վերապահված են կրակին դատաստանի օրվա եւ անվարիշտ մարդկանց կործանման օրվա համար։ Բայց այս եւս ձեզնից ծածկված չլինի սիրելիներ, որ տիրոջ համար մեկ օրը ինչպես 1000 տարի եւ 1000 տարին ինչպես մեկ օր։ Տերը չի ուշացնի իր խոստումը, ինչպես կարծում են ոմանք, թե ուշացած է, այլ Տերը համբերատար է ձեր հանդեպ, քանզի չի ուզում, որ որևէ մեկը օրստյան մատնվի, այլ ուզում է, որ ամենքը ապաշխարեն։ Բայց տիրոջ օրը պիտի գա ինչպես մի գող, երբ երկինքը պիտի անցնի չքանաշ առաջնով, Եվ տարերքը հրով կիզված պիտի լուծվի, եւ երկիրն ու ինչ գործեր որ կան նրա վրա հայտնի պիտի լինեն։ Եվ քանի որ այս ամենն այսպես պիտի լուծվի, ուրեմն ինչպիսի մարդիկ պետք է լինեք դուք Սուրբ Վարմունքով ու Աստվածապաշտ ընթացքով, սпасելով եւ հասնել ճանալով տիրոջ օրվա գալստյան, երբ հրավար երկինքը պիտի չքանա եւ տարերքը հրկիզվելով պիտի հալվի։ Բայց մենք Աստծո խոստման համաձայն աչքներս հառած սպասում ենք նոր երկինքի եւ նոր երկրի, որոնցում արդարությունն է բնակվում։ Ուստի սիրելիներ, սպասելով այս բաներին, ջան թափեցեք, որ նա, այսինքն Հիսուս, գտնի ձեզ ամբից եւ անարատ խաղաղության մեջ, եւ Տիրոջ համբերատարությունը ձեզ համար փրկություն համարեցեք։ Ինչ է ասում Պողոս Առաքյալը, այն որ ուշանում է այս ամենը միայն Աստծո սիրո նշան է, Աստծո համբերատարության նշան, թե Աստված ուզում է, որ մենք բոլորս փոխենք մեր կյանքը, հեռանանք մեղքից եւ մոտենանք Աստծուն, որպեսզի երբ որ լինի, երբ որ Աստված գա, որքան կարելի է շատ մարդ փրկվի։ Եվ գալստյան կիրակից առաջ, սիրելիներ, մեզ մնում է միայն այս մեկ հարցը. ես ուզում եմ փրկվել, եթե այո, ուրեմն գալստյան կիրակին մեր կյանքի հիմնական սպասումը պիտի լինի, թե որպեսզի ամեն օր կարողանանք մեր հավատքը, մեր գործերը եւ ամեն բան ինչ որ շուրջն է դառնում, պատտվում, ծառայեցնենք Քրիստոսի երկրորդ գալստյանը եւ հաստակենք փրկությունը եւ ոչ թե հավիտենական կորուստը։ Ես այսքանով իմ կարճ բնութագրումը կավարտեմ, եթե ինչ որ մի բան հասկանալի չէր, կան հարցեր, կան դժվար ըմբռնելի կետեր, կփորձեմ ձեզ դրանք ավելի մանրամասնել, սիրով կլսեմ ձեր հարցերը այս նյութի շուրջ։ Շնորհակալություն լուր եւ ուշադիր լսելու համար։ Ինչպես պիտի իմանանք հարցեր կան, իսկ մեկը պիտի կարդա, Երեսկին ջան, ինչ պիտի անենք։ Ես նայեմ անում, հա, ինչ որ ձայն լսեցի, բարև ձեզ։ Ալո, ալո, դուք եթերում եք։ Հարցեր չկան։ Երեսկին ջան, ձեր ձայնը անջատած է, ես չեմ լսում ձեզ։ Ես հիշում եմ, երբ որ մենք ուսանող էինք, մեր դասախոսները, եթե ուզում ենք այնպես անել, որ դասը անեինք, չակերտերի մեջ դասը ջրվեր, միշտ այս վերջին դատաստանի հավիտենական կյանքի վերաբերյալ հարցեր ենք տալիս, որովհետև դրանց վերաբերող հարցերը անսպառ են, անսպառ եւ երբեմն անգամ մեկը մյուսին չասեմ հակասող, բայց չզուգահեռվող։ Այնպես որ վստահ եմ, որ շատերդ հարցեր ունեք, մի ամաչեք, ձեր հարցերը տվեք, որովհետև կարևոր է, որովհետև այն փրկության սպասումը եւ հույսը, որ ամեն քրիստոնյա իր սրտի խորքում ունի, դիտի մեզ մղի ավելի լավ հասկանալու, ինչպես անենք, որ ամեն բան մեր քրիստոնեական բռնողության եւ կյանքի մեջ հասկանալի լինի։ Տերյան ջան, նախ շատ շնորհակալություն մանրամասն նորից մեզ հիշեցնելու համար, թե ինչ պիտի անենք։
Ճիշտ ասած դուք մեզ ոչ մի հնարավորություն չթողեցիք, որ մենք երկրից փախնենք, ուրիշ տեղ գնանք, փաստորեն գալուստը ամենտեղ մեզ հետևելու է։ Ես բայց ինձ մի ուրիշ հարց հետաքրքրեց ձեր զրույցից։ Երբ ասում եք պիտի պղծվի տաճարը, արդյոք մենք անցած տարի 20 թվականին ականատես եղանք, թե ինչպես Սոֆիայի Սուրբ տաճարում մուսուլմանական, այսինքն քրիստոնական խաչի իջեցվեց, մուսուլմանական նշանը դրվեց։ Դա մենք կարող ենք պղծություն համարել, այսինքն կարող ենք հաշվել, որ ինչ-որ բան սկսվեց։ Ես չեմ կարծում, Երեսկի ջան, որովհետև ոչ թե նախ ասեմ Սուրբ Սոֆիայի տաճարը որպես եկեղեցի չէր ծառայում, որպես թանգարան էր ծառայում ցավոք սրտի, եւ միայն մսկիտ դարձնելու գաղափարից հետո էր, որ քրիստոնյա աշխարհը ինչ որ որոշեց ոգևորվել։ Գիրքը մեզ հստակ ասում է, որ հակաքրիստոսը պիտի գա եւ պիտի բազմի այդ տաճարում, այսինքն իրեն պիտի դնի երկրպագության կուրքի տեղ։ Եթե դա տեղի պիտի ունենա, օրինակ, ասենք Էրդողանի դեմքով, Էրդողանի պատկերով, այդ ժամանակ ասենք, վայ, տեսեք, ինչ որ մի բան կա, բայց այդ երևույթը դեռ չենք տեսել։ Ես չեմ ուզի կարծիքներ են սրանք ընդհանրապես, ես չեմ ուզի ծայրահեղությունների մեջ ընկնենք, բայց մարդիկ կան, հակակաթոլիկ կերպարներ կան, այստեղ Ֆրանսիայում, օրինակ, որոնք ասում են, որ դա եղել է արդեն, դա Հռոմի այս վերջին պապն է, որը եկել է իբր խաղաղության դիմակ է հակել, այսպես իբր թե ինքը լավ բարի մարդ է, բայց հակաքրիստոնյա որոշումներ է կայացնում, չգիտեմ, փորձում է ինչ-որ քայլեր անել, եւ ինքը նստած է Սուրբ Պետրոսի տաճարի մեջ, օրինակ, համը, բայց դա էլ, այսինքն, երևույթների եւ խոսքերի մանիպուլյացիա է։ Ես ինչի վրա կուզեմ ձեր ուշադրությունը հրավիրել, սիրելիներ եւ ձեր Երեսկին ջան, Քրիստոսի առաքյալները անմիջապես Քրիստոսի հարությունից հետո շատ ակտիվ կերպով սպասում են, որ ուր որը հիմա պիտի լինի այդ երկրորդ կարուստը, հեռու չէ։ Եվ հիմնականում շեշտը դնում էին այն կետի վրա, որտեղ Հիսուս ասում էր, որ այս սերունդը չանցած պիտի ես նորից գամ։ Իրենք սերունդը հասկացել էին, այդ ապրող ներկա սերունդը։ Եվ ավելին ասեմ, օրինակ Թեսաղոնիկեցիների նամակը, որտեղ Պետրոս առաքյալը, Պողոս առաքյալը շատ մանրամասն անդրադառնում է այս վաղճաբանաբանական հարցերի, Թեսաղոնիկեում այդպիսի մոլորություն էր առաջ եկել, մարդիկ ասում են, դե որ մոտ է այդ ժամանակը, եկեք չաշխատենք, չուտենք, չխմենք, որևիցե բան չանենք, մեզ նվիրենք Աստծուն, այսինքն այսպես ծուլության բանի մեջ էին մտել մարդիկ, վիճակի մեջ էին մտել, որևիցե բան չէին անում, որպես համայնք ասում էին, որ ամեն օր գնանք եկեղեցու աղոթք անենք, բայց դրանից բնականաբար տուժում էին ընտանիքներ, տուժում էին մարդիկ, տուժում էր տնտեսություն եւ այլ։ Եվ Պողոսը ստիպված նամակ է գրում, ասում է, որ մի ոպե դադարացրեք, լսել եմ, դուք ձեր ոչ ծառ եք տնկում, ոչ բերք եք հավաքում, կարծեցեք Թեսաղոնիկեցիների նամակը այնտեղ հստակ գրվում է։ Այդպիսի բան չկա, գնացեք ամեն մեկը ձեր նորմալ կյանքը ապրեք, Աստծուն հավատարիմ կյանքը ապրեք, որովհետև պիտի լինի SSSSS կետերը, որպեսզի նոր մենք սկսենք մտածել, որ վիճակը ժամանակը հասել է։ Ուրեմն այդ նախանշանները դեռ իրենց ամբողջովին չեն բացահայտում, եւ երբ որ լինի իմ խորին համոզվում, դրանք պիտի չլինեն երևութական նախանշաններ, այլ պիտի լինեն հստակ, ճիշտ գրված ձևով, եւ ամեն քրիստոնյա պիտի իմանա, որ սա հակաքրիստոսն է։ Ճիշտ է, ինքն ինձ պիտի զրկի ուտելիքից, խմելիքից, հագվելիքից, պիտի սպանեմ, պիտի տանջեմ, բան պիտի գցեմ, պիտի ստիպեն ես երկրպագեմ, բայց ես որպես քրիստոնյա պիտի չհանձնվեմ, որովհետեւ ես հստակ գիտեմ, որ սա հակաքրիստոսն է, մարդ, որը իրեն դրել է Քրիստոսի տեղ եւ ինքը Քրիստոսը չէ, իմ փրկիչը երկնքում է։ Եվ ես խոսեցի առաքելական շրջանի մասին, բայց անցած 20 տարերի ընթացքում ինչեւ վերջերս հազարավոր պատմական եղելություններ են եղել, որոնք մարդիկ փորձել են եւ սխալվել են զուգորդել հակաքրիստոսի գալստյան հետ։ Հակաքրիստոսը համարվում Ներոն կայսրը, որտեղ Ներ անվանումը հակաքրիստոսի, որ Ներոնի անունն է։ Հակաքրիստոսը համարվում Կալիգուլան, որի օրոք Երուսաղեմի տաճարի մեջ իր արձանը դրեցին եւ մարդիկ ասին՝ «Ուալա, տեսա, տեսեք, տեսեք, հակաքրիստոսն է վերելա իր արձանը դրելա եւ ստիպում է, որ երկրպագեն Երուսաղեմի տաճարի մեջ»։ Հետագայում Նապոլեոնին համարեցին հակաքրիստոսը, Հիտլերին համարեցին հակաքրիստոսը, Ստալինին համարեցին հակաքրիստոսը, խաչակրած արշավանքների ժամանակ, ասեմ ձեզ, շատ
Պատմաբաններ, չասեմ, ավելի շատ աստվածաշնչագետներ կամ աստվածաբաններ կամ եկեղեցականներ կամ փոքրաթիվ, որոնք անգամ 1915 թվականի հայերի ցեղասպանությունը այդ ինչ որ կատարում էր այդ տարերին, տարիներին թերթերում եւ այդ տեղերում կարող էին դրանք հրճակել որպես վերջին օրեր, վերջին տարապանքներ եւ վերջին ժամանակներ։ Այդպես է, թե այդպես չէ, ես կարող եմ միայն կարծիք արտահայտել, որովհետեւ սա ծածկված խորհուրդ է, բայց այն իմաստությամբ եւ այն հղումներով, որ կան Աստվածաշնչի մեջ, ես հակված եմ ասելու, որ դա 100%-ով ամբողջապես չի համապատասխանում Հիսուսի նկարագրածին, բայց չեմ մերժում նաեւ այն գաղափարը, որ այն ամենը, ինչ որ Հիսուսի հարությունից հետո եւ մինչեւ այսօր եւ դեռ վաղը կատարվել եւ կատարվում են, ամբողջ այս վերջին ժամանակների տրամաբանության մեջ է, որովհետև վստահ եմ շատերիդ մոտ այդ հարց առաջացավ, Հիսուսի խոսքը, թե այս սերունդը պիտի չանցնի, ուղափառ վարդապետության մեկնության վերաբերում է քրիստոնեական սերունդին, այսինքն քրիստոնեությունը հաստատելուց մինչև աշխարհի վերջ ընկած այդ սերունդը քրիստոնյաներս, որ կոչվում ենք նոր Իսրայել կամ նոր Սիոն կամ նոր սերունդ քրիստոնեի, նոր թրկվածների նոր բանակ, կամ ավելի աստվածաբանական լեզվով մարտնչող եկեղեցի։ Ուսամ ինչ որ չափով հարցին բավարարում տվեցի։ Տերեր ջան, մենք մի քանի հարցեր ունենք, ես փորձեմ արագ կարդալ, եթե հնարավոր է բոլորին անդրադառնանք։ Օրնեցեք այս Սուրբ, եթե պահքը ստիպված պետք է դադարեցնել հիվանդության պատճառով, ի՞նչ է հարկավոր անել։ Որևիցե բան հարկավոր չի անել, ցավալի է, որ դադարեցնում եք, բայց որևիցե բան չի, ուղղակի դադարեցնում եք կերակրի պահքը, բայց խորհուրդ կտամ, որ շարունակեք պահեցողության մյուս կարևոր, առավել կարևոր երկու երեսները՝ հոգու հոգևոր պահքը, աղոթք, աստվածաշունչ, հա, եւ մտքի պահքը, որն է ուրեմն ավելի ճիշտ ընդհանուր ասեմ, պահեցողության հոգևոր կողմն է, որը աղոթք, աստվածաշունչ եւ բարի գործեր, որտեղ պահքը միայն կերակուրը չէ, միայն ուտելիքը չէ, Պողոս Առաքյալ ասում է, ուտելիքը մեզ փրկության չի տանելու։ Ես միշտ համեմատական կարգով, օրինակով ասում եմ, որ պահքը հոգևոր մարզանք է, որպեսզի մենք հոգեպես եւ մարմնապես ինչու՞ չէ նաեւ լինենք առողջ։ Եթե օրինակի համար որոշել ես, որ պիտի ելնես ամեն առավոտ վազես, 40 օր ամեն առավոտ պիտի վազես, որպեսզի սրտի աշխատանքը կարգավորի, ավելորդ կիլոգրամները գցես, արյունը մի քիչ ավելի շատ շրջանառի ֆորմայի մեջ լինես, ասես ասես, չէ՞, 15-20 օր հետո վատ ես զգում քեզ, ինչ-որ խնդիրներ են առաջանում, հա, եւ ստիպված ես դադարեցնել, ի՞նչ պիտի անես, ուղղակի պիտի մարզանքը չանես։ Նույնը եւ պահեցողությունն է, կերակրի պահեցողությունը, բարեբախտաբար, նորից ասեմ, պահեցողությունը միայն կերակուրը չէ, դադարեցրեք կերակրային պահեցողությունը, բայց շարունակեք պահքի հոգևոր կողմը, բարեգործություն, ապաշխարություն, անդադար աղոթք, հոգևոր ընթերցանություն, սուգգրքի ընթերցանություն, այդ ամենը օգտագործեք ձեր պահեցողությունը ավելի ամբողջական դարձնելու համար։ Իսկ եթե ամեն դեպքում ցանկանում եք կերակրային տեսանկյունից ինչ-որ մի բան լինի, որը կարևոր է, շարունակեք ուտել կենթանական սնունդ, ինչպես որ բժիշկը կամ առողջապահական նորմերը արտոնում են ձեզ, բայց դրանց մեջից ինչ-որ մի բան, որ շատ փափագելի է ձեզ, բայց առողջության հետ կապ չունի, օրինակ սուրճ, որը ասեմ ավելի բուսական է, կարող եք հանել, ինքնազսպում որոշակի ինքնասահմանափակում, մարմնի վրա որոշակի տիրապետություն ձեռք բերելու համար, կարող եք չուտել օրինակ կաթնեղեն, կարող եք ուտել կաթնեղեն, բայց չուտել մսեղեն, այսինքն դուք ինքներդ կամ ձեր խոստովանահորը դիմեք, ինքը ավելի հստակ կարողանա, եթե ունեք խոստովանահայր, կարողանա ձեզ ուղղորդել, բայց այն, որ պահքը եւ պահեցողության շրջանը պիտի մեր առողջությանը չվնասի, դա փաստ է, այսինքն պահպանեք նաեւ բժշկի կողմից տված հորդորները եւ խորհուրդները։ Շնորհակալ ենք Տերյան ջան։ Մյուս հարցը, եթե դեռ մկրտված չենք եկեղեցում, դա նշանակում է մենք դրախտ չենք գնա։ Ես չեմ կարող ասել, դուք դրախտ կգնաք թե չեք գնա, դա Աստված է որոշում, ես մկրտված եմ, ես դրախտ կգնամ, եթե ինձ հարցնեք, չէ, բայց Աստված է որոշում, Աստծո ձեռքերի մեջ է անում։ Գիտեք, մի բան պատմեմ, հետաքրքիր պատմություն, առաք պատմեմ, ես առաքներ շատ եմ սիրում,
ավտովթար է լինում եւ միևնույն ժամանակ մահանում են մի քահանա եւ մի ավտոբուսի վարորդ։ Հեշտակը դիմավորում է իրենց երկնքում, ճամփաբաժանն է, թե իհարկե վարդապետական չէ սա, բայց առաքի համար ճամփաբաժանն է, բացում է դոսիեն, բացում է իրենց կյանքի պատմությունները, քահանային ասում է, թե այդ ցես համար նախատեսված է դժողքը, համեցեք դժողք, ավտոբուսի վարորդին ասում է, պարոն Էսինչյան, ցես համար նախատեսված է դրախտ։ Ես շատ ներվում եմ, ասում է, մի ոպե, ասում է, ես ճանարդարություն, ես ինչ կյանք է, այսինքն, ես այսքան տարի աստվածաբանական կրթություն ստանամ, մկրթություն, պսակ խաղումներ կատարեմ, մարդկանց Աստծո խոսքը քարոզեմ, պատարակեմ, իմ կյանքով ապրեմ, այս ավտոբուսի վարորդը, որ իմ դիմացի հարևանն է, շատ լավ ճանաչում, խմող, հարբեցող, կնոջը ծեծող, եկեղեցի չգնացող մեկը հրկվի, հեշտակ ասում է, գիտեք, Տեր Հայր ասում է, հարցը որն է, որ երբ որ դուք քարոզում էիք, բոլոր մարդիկ եկեղեցում քնում էին, բայց երբ որ այս ավտոբուսի վարորդ ավտոբուսն էր իր քշում, այնպես էր քշում, որ բոլոր մարդիկ աղոթում էին միաբերը, այնպես որ դատաստան Աստծո ձեռքերի մեջ է, կփրկվենք թե չենք փրկվի, բայց ինչ վերաբերում է չմկրտված լինելուն, ինչու կարող ենք ասել, որ չմկրտված մարդու համար դժվար պիտի լինի, որովհետև մկրտությունը այն կարևոր ընտրությունն է, որ մարդը կատարում է քրիստոնյա դառնելու համար։ Այսօր մեկի հետ վիրտուալ բանավեճի մեջ էի, ողոգական ծագման կամ ողոգական գաղափարներ լցված մեկի հետ, որին մեկ անգամ ասել էի եւ կրկնում եմ այդ խոսքը, եթե մկրտված չես, քրիստոնյա չես։ Ոնց թե քրիստոնյա չեմ ասում իր մարդը։ Ես եկեղեցի գնում եմ, մոմ վառում եմ, խաչը վզիցս գցում եմ, աստվածաշունչ կարդում եմ, աղոթում եմ, կարող է քեզանից էլ շատ ասում հավատքնակ քրիստոնյա չեմ ասում մարդը, ասում ապրես, բայց եթե այդքան լավ մարդ ես, լավ հասկանում ես, ընկալում ես աստվածաշունչներ կարդում ես, չես կարդացել Հովանեսի ավետարան երրորդ գլուխ, Նիկոդեմոսի հետ Հիսուսի զրույցը, որտեղ Տեր Հիսուս Քրիստոս հստակ ասում է, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, երկնքի արքայություն մտնել չի կարող։ Ջրից եւ հոգուց ծնունդը մկրտությունն է։ Ինչն է խանգարում քեզ մկրտվել։ Այ երբ որ կգնաս քո կամքով, քո որոշմամբ, քո հավատքով, մանավանդ եթե չափահաս եք հիմա, չեմ տեսնում հարց տվող ով է, կընտրես Հիսուսին, կընդունես Հիսուսին քո կյանք որպես քո փրկիչ, եւ կվերցնես իր անունը քեզ վրա, քրիստոնյա, Քրիստոսի անունը քեզ վրա, այդ ժամանակ կլինես Քրիստոսին եւ երկնքի արքայության բանալիները կամ վիզան քո ձեռքը կլինի։ Տրանսիտո կպահես, դա թե կկորցնես, դա էլ արդեն քո մեղքերի պատճառով է, բայց քանի դեռ մկրտված չես, քրիստոնյա չես։ Տեսեք, ես ասացի հանդիպման սկզբում, շուրջ 10 տարի է ապրում եմ Ֆրանսիայում, բայց ես ֆրանսիացի չեմ, ապրում եմ ֆրանսիացիների պես, իրենց ռեժիմով, ուտում եմ իրենց ճաշերը, մտածում եմ, շփվում եմ իրենց լեզվով, չէ՞, բայց ես ֆրանսիացի չեմ, ապրում եմ որպես ֆրանսիացի, բայց ֆրանսիացի չեմ, քանի դեռ չունեմ քաղաքացիություն, Ֆրանսիայում ազգությունը որոշվում է քաղաքացիությամբ։ Այդպես եւ մենք կարող ենք շատ լավ մարդ լինել, շատ լավ ապրել քրիստոնեաբար, քրիստոնեայի պես, բայց չենք լինի քրիստոնյա, քանի դեռ Աստծուց չենք ստացել քաղաքացիությունը, իսկ քաղաքացիությունը ստանում ենք մկրտության միջոցով։ Սա չեմ ասում, որ ձեզ վիրավորեմ կամ անկճվեք կամ նեղվեք, չէ, խավլիցի, ասում եմ, որ մեկ օր առաջ շտապեք, որոշեք գնալ եւ մկրտվել, իհարկե շատ լավ հասկանալով ինչու է պետք մկրտվել, ինչ է դա նշանակում եւ ինչ միջոցներ պետք է ձեռնարկել դրա համար։ Անձամբ պատրաստ եմ, եթե կուզեք առանձնազրույց ունենալ ավելի մանրամասն խոսել այդ հարցի շուրջ։ Այսպես ձևակերպեմ հարցի վերջնական պատասխանը։ Մկրտված մարդու փրկվելու հավանականությունը շատ ավելի մեծ է, քան չմկրտվածինը, բայց Աստծո դատաստանները մեզ համար չեն, դա քննել են, Աստված ինքն է որոշում, բայց Աստված ինքն է ասել, որ երկնքի արքայություն կմտնենք, եթե ծնվենք ջրից եւ հոգուց։ Տեր Հայր, ես մի հարց ունեմ հայտությունում 20-րդ գլխի հետ կապված։ Տարակին ամենախուլ անտառները։ Չէ, ուղղակի կարճ հարց է, այդ հազարամյակը մեջ գտնվում, թե հազարամյակը արդեն վերջացել է։ Այսինքն Սատանան հազարամյակի մասին 3 տեսանկյուն կա, շատ կարճ ասեմ, հազարամյակը արդեն անցել է, այսինքն Քրիստոսի
հարությունից 1000 տարի հետո եւ ասեն 1000 թվականի շուրջ մոտոնոց մեծ հայերեն ասած աժիոտաժ տեղի ունենում քրիստոնյա աշխարհում արդիք պատրաստվում էին լուրջ կերպով սա իհարկե 1000 տարին լրանալուց հետո մերժվեց 1000 թվականից հետո ասպասեցի մինչեւ 1030 լավ 1050 հետո տեսան չէ անիմաստ է սпасելը երկրորդ տարբերակը այն է որ մենք գտնվում ենք 1001-ի մեջ եւ սա է հայի առաքելական եկեղեցու հարազատ մտածելակերպը որ հազարամյակ աստվածը այդ սերունդն է քրիստոնեության որ ինչպես ասացի այս սերունդը դեռ չասոսել 1000-ը ինքը ամբողջականություն խորհրդանշող թիվ է 10-ը 100-ը 1000-ը այսինքն 10-ամորներով կազմված է թիվը եւ Տեր Հիսուս Քրիստոս է Պետրոս առաքյալն էլ եթե տեսակի ճարաջ կարդացի հստակ ասում է Աստծո համար 1 տարին 1000 տարվա արժեք 1 օրը 1000 տարվա արժեք 1000 տարի 1 օրվա արժեք այսինքն Աստծո ստանդարտները չափումները 365 օրով չեն սահմանափակվում տարվա համար այլ համընդհանուր ուրեմն մենք հավատում ենք մեր եկեղեցու տեսանկյունով որ այդ հազարամյա թակավորությունը Քրիստոսի հիմա է տեղի ունենում արդեն 2000 տարի եւ չգիտենք դեռ քանի 1000 տարի էլ կգնա բայց ինքը ընդհանուր անվան անկալում է որպես հազարամյակ եւ կան հիմնականում խարիզմա տողության շարժումներ բողոքականության որոնք հակված են մտածելու հրեաբար որտեվ հազարամյակի վարդապետությունը հրեական վարդապետություն է հրեաներն էլ հավատում են որ մեսիան երբ որ գա աշխարհին պիտի տիրի բոլորին պիտի ստրկացնի եւ հրեաները 1000 տարի պիտի քեֆ ուրախություն ունեն մեսիայի հետ սեղան պիտի նստեն ելնեն վայելեն կյանքը սա մարգարեություններով եւ հրեական մեկնաբանություններով եկած հստակ ավանդիտ է եւ ուրեմն կիսելով հրեական այս մտածելակերպը այսօրվա շատ բողոքական ուղղության եկեղեցիներ կարծում են որ բանից հետո հակաքրիստոսին ոչնչացնելուց հետո երբ որ գա արդեն Քրիստոս երկրորդ գալուց եւ դատաստան նրանք ովքեր աստծուն ընդունել են որպես Տեր եւ Փրկիչ 1000 տարի պիտի վայելեն եւ դրանից հետո նոր պիտի լինի վերջնական դատաստանը մենք մեջտեղի գծի վրա ենք որը թե տրամաբանական է որովհետեւ մեզ համար մեսիան արդեն եկել է Փրկիչը Տեր Հիսուս Քրիստոս եւ թե դրամը ընդհանրապես 1001-ի վարդապետության մեջ խճողում չի առաջացնում եթե մենք այդպես ենք անցնում Տերեր ջան, օրնեցեք Տերեր, շնորհակալություն կարևոր զրույցի համար, երբեմն քրիստոնեությունը խորապես չհասկանալով կարդում եմ։ Ռոզաննան է գրում, շատերը պնդում են, որ խեղճություն է քարոզվում, որ հիմնական դրույթներով փորձենք բացատրել, որ այդպես չէ։ Ամեն բան կախված է նրանից, թե մարդիկ ինչի հետ են կապում խեղճությունը։ Ես գիտեմ, օրինակ ամենահայտնի արտահայտությունը ինչ է, հա, երբ ապտակում են աջ այտիտ, հա, մյուս այտիտ էլ դարձու, սա խեղճություն է։ Եթե մեկը ձեզ լինի հայ առաքելական եկեցու քահանակ, թե ուրիշ մեկը քարոզի, որ երբ որ Հիսուս դա ասում էր գնա կանգնի թուրքի դիմացը թող կրակի վրա, հա, կամ խող ապտակի մյուս աջ մյուս այտիտ էլ իրեն դուր ուրեմն այդ մարդը աստվածո շնչի ոգուց եւ քրիստոնեությունից ոչինչ չի հասկանում երբ որ Հիսուս խոսում էր այս քարոզները նա խոսում էր այնպիսի միջավայրում որտեղ բոլորը իրար ճանաչում էին իրար հետ էին առաքյալներն էին մի քաղաքի բնակիչներ էին մի փողոցի բնակիչներ էին որոնք հավաքվել էին իրեն լսելու տասնյակ հարյուրավոր մարդիկ բայց մի ազգության եւ իրենք բոլորը միաբանված էին միևնույն հավատքով երկնքի արքայության ցկտումով եւ Հիսուս նկատի ուներ հատկապես այդ վարքյանին խոսելիս դեռան քարոզի ժամանակ իր արջև կանգնած մարդկանց եւ ոչ թե իրար թշնամի մարդկանց այսինքն չեք գտնի մի հատված որտեղ Հիսուս ասում էր երբ կգան ձեզ սպանելու ձերքերը վեր պարզեք ասեք ես չեմ հակազդի ես չեմ պայքարի ընդհակառակը Հիսուսի խոսքերից է որ ով որ սուր վերստի սրովել պիտի ընկնի հետեւաբար այս երկու մտածելակերպերի մեջ կարա հակասություն առաջանա, եթե մենք մտածենք, որ քրիստոնեությունը թույլ կրոն է, թույլություն քարոզող կրոն է, ընդհակառակը, հենց ապտակի գաղափարից ելնելով ասեմ, միայն ուժեղ մարդը կարող է զսպել իր էգոն, իր եսը, իր վրիժառությունը մեջի եւ չհարվածել դիմացինին, ով իր համար թանկ է ավելի պարզաբան են մեր ծնողներից ով ապտակ ով իր ծնողից ապտակ չի կերել տարբեր առիթներով տեղին հիմնականում դաստիարակչական ապտակ մենք այդ ապտակին հակադարձել ենք
չէ, որովհետև դիմացը ծնողն է, չէ, որովհետև մենք սիրում ենք, որովհետև ծնողի վրա չի կարելի ձեռք բարձրացնել, որովհետև ինքնատիրապետում ենք սովորել նրանց հանդեպ, ովքեր որ մեզ համար կարևոր են։ Հիմա, երբ որ իրար դիմաց կանգնեցնենք երկու քրիստոնյաների, մեկը ինձ ապտակի, այսինքն ապտակը ընդունեք բարոյական իմաստով, միայն ֆիզիկական իմաստ չկա դրա մեջ, վատություն անի։ Ես եմ եւ Ռուզաննան եմ, ուրիշ մարդ չի ասեմ, ես Ռուզաննայի մի վատություն եմ անում, կներեք Ռուզաննա ջան, Աստրաշչյանի, որից մի օր, ու դուք այդ վատությանը հակադարձում եք փոխադարձ վատությամբ, այդտեղ կոնֆլիկտը կդադարի, թե չի դադարի։ Ինչ թվում է, որ կոնֆլիկտը կգնա, կխորանա, մինչև այն կետը, երբ որ մենք այլևս իրար հետ չենք խոսի, իրար հետ չենք հաշտվի, իրար հետ լավ չենք լինի, բայց փոխարենը, եթե դու իմ հարվածին չեք հակադարձում, եւ ես իսկապես խորը անձնավորություն եմ, ես դրանից կհասկանամ, որ կոնֆլիկտը կանգ առավ, եւ կանգ առավ ձեր շնորհիվ։ Հա, ժողովրդասնա մեկը պիտի զանգակ լինի, մյուսը բամբակ պիտի լինի, չէ՞, ընտանեկան հարաբերությունների մասին են ասում, բայց սիրող մարդկանց մեջ, իրար սիրող, իրար հարգող, նույն հավատքը, նույն մոտեցումը, նույն սկզբունքները դավանող մարդկանց համար այս օրենքը ուժեղ օրենք է։ Ֆիզիկայի օրենքը ինչի ասում, զսպանակը ինչքան սեղմես, ինչ ուժով սեղմես, այդ ուժով էլ անդրադարձ կտա, սա ֆիզիկայի օրենքն է։ Ատամի դեմ ատամ, աչքի դեմ աչք, սրա համարժեք հոգևոր օրենք, բայց Հիսուս ասաց, ոչ, ես ձեզ ասում եմ, այդպես մի արեք, այլ ընդհակառակը, եղեք բամբակ ամեն տեսակ զանգակների դեմ, եւ սա ուժեղ մարդը միայն կարող է ամեն հակադարձել, ամենահեշտ բանն է, հետևանքները թողնենք պիկոմ, բայց եթե դու քո մեջ ուժ ես գտնում, հանուն ձեր հարաբերությունների, սիրո, եղբայրության, մտերմության, կուլ տալ արժանապատվությունը վիրավորող այդ կետը եւ վերականգնել հարաբերությունները, ուրեմն ուժեղ մարդը կարող է այդպես քայլ իրեն թույլ տալ, թույլ մարդը չի կարող, բայց վստահ եմ, որ սա ոչ հոգևոր անձանց բացատրելիս որևիցե օգու չեք ստանա, որ մարդկանց այդպես սովորեցնեք, բայց եթե ուրիշ օրինակ ուզեք, առօրյա ավելի օրինակ բերեմ, ինչպես կարող եք ապացուցել մարդկանց, որ դուք որպես քրիստոնյա շատ ավելի ուժեղ եւ կամային եք, քան իրենք որպես ոչ քրիստոնյաներ, նայելով կյանքին, հենց պահեցողությանը նայելով։ Ինձ մի անգամ, իհարկե գլուխ կովալու բան չի, բայց օրինակ եմ, մտքիս եկավ, ինձ մի անգամ մեկը ասեց, դե դուք քահանաները, ասեց, ձեզ ինչ կա, գալիս եք ալելույա եք կարդում, բան եք անում, եւ փող եք աշխատում, գիտեք այդ մեղադրանքները, թեթև փափուկ կյանքի եք սովորել, ես իրեն ասի, նայի, ես քեզ իմ օրինակը չբերեցի, իմ օրինակը այդ փափուկ կյանքի օրինակն է, ես քեզ ասի, բերեմ օրինակ մի հատ Տեր Հոր, անունը չտամ, հա, որը ապրում է, չգիտեմ որ, Սյունիքի մարզի ամենահարավային կետերից մեկում, սարերի ձորերի մեջ թաղված մի հատ եկեղեցում, ես իր օրինակը բերեմ, այդ Տերերը ապրում է եկեղեցուց մոտ 10 կիլոմետր հեռու, որովհետև իր եկեղեցին սարի գագաթին է, դրա մոտ տեն չկա, ունի ընտանիք, ունի զավակներ, այս Տեր Հայրը ուրեմն ամեն գոնե շաբաթ օր աշխատում է իր կյանքը այնպես կազմակերպել, որ հոգևոր վիճակի մեջ գտնել, թե հաջորդ օրը պատարագ ունի, նշխար է պատրաստում, տարբեր տեսակ հոգևոր քարոզներ է պատրաստում, ինչ-որ նախաձեռնություններ անում, իր առօրյան պատրաստում է հոգևորին, ամբողջ երեկո ոչինչ չի ուտում, ծոմ է պահում մինչև հաջորդ օրը պատարագի ավարտը, առավոտ ցեքին զարթնում, գնում է եկեղեցի, աղոթում է քո եւ ամբողջ աշխարհի համար ժամերգություն է անում, որից հետո երկու ժամ ոտքի վրա պատարագ է անցկացնում, երկու ժամ պատարագ անցկացնում է իր հավատացյալների հետ հանդիպումներ ունենում, քարոզներ ունենում եւ աստված մի առած է մի ընտանիքի եւ մի բան լինի գնում հասնում ընդ եւ այդ գալիս է։ Ֆիզիկապես ես Տեր Հոր օրինակ որպես այդպես ունեմ բերում, ֆիզիկապես աշխարհիկ որ մի մարդն է նման լարվածության թակապում, եւ հոգեվոր լարվածությունը դեռ չեմ ասում, երկու ժամ ոտքի վրա կարաս կանգնես, հարցրեցի մարդուն, որ ուզենամ կարամ կանգնեմ, 24 ժամ ոչինչ կարաս չուտես, որ ուզենամ կարամ չուտես, դե ուզի ասեցի, դե ուզի, դե փորձի, վերջը հաշտվեցինք, ընդունեց, որ ինքը սխալ պատկերացում ուներ։ Հիմա պրոյեկտենք մեր ներկա իրավիճակի վրա,
աշխարական մեղքերով ու տուսխմուշներով ապրող, չգիտեմ, կրքերով ապրող, սեռական որևիցե զսպանակ իր վրա չդրած մարդուն հիմա առաջարկի թող պահք պահի։ Կարող է, չի կարող, թե թույլ է։ Որովհետև թույլ է։ Ուրեմն ֆիզիկական տեսանկյունից եւս մարդիկ քրիստոնյաները շատ ավելի ամուր են, շատ ավելի ուժեղ են, շատ ավելի տոկուն են, որովհետև փորձության գաղափարը քրիստոնեության քրիստոնեական կյանքի հետ զուգահեռ գնացող մի իրավիճակ է, որի հետ քրիստոնյան հաշտ համերաշխ է։ Փորձություն եկավ, ես փորձությանը պիտի դիմագրավեմ։ Հիմա ֆիզիկական ազեցի հոգևորն ու շատ կարճ ասեմ եւ վերջացնեմ։ Փորձությունների հազար տեսակներ կան։ Փորձությունը հոգևոր ճնշումն է մեր կյանքում, այո, մի բան, որը մեզ մտնում է երկու քարի արանքը, չէ՞։ Գնացեք հոգեբանների մոտ, մեկը դեպրեսիվ է, մեկը ստրես ունի, մեկը ինքնասպանության մտքեր ունի, մեկը, չգիտեմ, ֆինանսական դժվարություններ ունի, մեկը դավաճանում է, մեկը ընտանիքում հաշ չեն, համերաշ չեն։ Քրիստոնյաների մոտ այս վիճակները կան, գուցե, այդ շատ նվազ են։ Ինչու, որովհետև մենք ուժեղ ենք, մենք կոպված ենք, մենք գիտենք, որ սա փորձություն է։ Իսկ փորձությունը դիմացը ծնկելու համար չէ, փորձությունը հաղթահարելու եւ ավելի ուժեղ դառնալու համար է։ Բայց եթե դու քրիստոնյա չես, դու կոտրվում ես, որովհետև քեզ համար կյանքի սկզբունքները, իդեալները այլ են, եւ երբ որ չարից կամ աստծուց որևիցե փորձություն է քեզ վրա գալի, եւ քեզանից վերցում է այն, ինչ որ քեզ համար թանկ էր, դու միանգամից ընկնում ես, չգիտեմ, ընկճախտի մեջ։ Դու միանգամից քեզ կորցնում ես, դու կյանքիդ վերջ ես տալիս։ Քրիստոնյան ասում է, ոչ, պիտի ապրեմ, մեռնելով էլ լինի, պիտի պայքարեմ ու պիտի հաղթեմ։ Պիտի հաղթեմ, որովհետև Աստված թույլ է տվել չարին ինձ փորձել, իսկ չարին ես թույլ չեմ տա իմ կյանքում ուժ ունենալ։ Ես իրեն ցույց կտամ Աստծո զորությունը իմ կյանքի մեջ։ Նով է ավելի ուժեղ։ Չգիտեմ, այսքանով երևի սահմանափակ ենք, եթե ուրիշ օրինակներ պետք լինեն, կփորձեմ ուրիշ օրինակներ գտնել։ Տերհեր ջան, թերևս վերջին հարցը կարդամ, մեր սիրելի մասնակիցներին պիտի խնդրեմ, եթե մի քանի հարցեր չկարդացվեց ժամանակի առումով, դուք կարող եք մեկնաբանությունները թողնել մեր էջի լայվի տակ, ես կարծում եմ Տերհերը ժամանակ կգտնի, անձամբ ինքը կպատասխանի։ Տերհեր ջան, վերջին հարցը թերևս կարդամ ու ձեր աղոթքով սահմանափակենք այսօրվա հանդիպումը։ Օրնեցեք Տեր Հուսիկ, այնքան մանրակրկիտ պատմեցիք ամեն ինչի մասին, որ մտածում ենք ինչ հարց տանք։ Մոտավորապես 3 տարիների ընթացքում իրական քրիստոնյաների մեծ մասը նահատակվելու է։ Ու որ Աստված կանչի, այո, նահատակվելի է, բայց լինելու են այնպիսի, ասում է, ով որ միջև վերջ համբերի նա կապրի, լինելու են այնպիսի, որոնք մնալու են։ Եվ այդ մարդկանց համար Աստվածաշունչ օգտագործում է վերջի վարկյան, երբ արդեն Քրիստոս գա, հափշտակություն բառը, ճիշտ է, նորից որոշ ողոգական ուղղություններ շատ մեծ արժեք են տալիս այս հափշտակությանը, բայց ըստ Աստվածաշնչյան տեքստերի այնպես է ստացվում, որ նրանք, ովքեր ողջ մնացին եւ հավատարիմ մնացին, չմահացան, նրանց Աստված ուրեմն ուղակի երկրից երկինք է տանելու, կամ լինելու է վարկյանական մահ եւ հրկություն իրենց համար, այսինքն իրենք ուղղակիորեն դատաստանի են կանգնելու, կամ անգամ եթե սրբացած են, դատաստանի չեն կանգնելու։ Իսկ նրանք, ովքեր որ Աստված կանչեց մինչև այդ վերջը, արդեն մինչև իրենց մահը ապրած կյանքի համեմատ պիտի անեն։ Գիտեք, ես սա իմ անձնական կարծիքն է, բայց երբ որ ես վաղաժամ մահ եմ տեսնում մարդկանց կյանքում, կամ չսպասված մահ եմ տեսնում, անմիջապես իմ մոտ մխիթարական հենց այս միտքն է գալիս, որ Աստված հիմա տարավ իրեն, եթե մարդը արդար մաքուր կյանքով ապրող է, իմ պխտոր պատկերացմամբ, բայց ինձ համար արդար ապրող մարդ ես, ուզում որ Աստված հիմա տարավ իրեն, որպեսզի երբ որ գան օրերը, չարչարանքները, չգիտեմ երբ, ինքը դիմանալու խնդիր չունենք, Աստված շատ լավ նաև տեսնում է մեր հոգեկան եւ հոգեվոր վիճակը, մեր պատրաստությունը, թե որքանով ենք մենք ինքներս մեզ եւ մեր ապրած կյանքով արժանի դարձնում այդ երանելի օրվա, երբ որ Աստված պիտի գա մեզ բոլորիս կանչել, ինչքանով ենք մենք պատրաստ, ինչքանով ենք հոգեպես տոկուն եւ մարզված։ Իսկ կյանքը տրված է մեզ թերևս հենց այդ ուժն ու զորությունը Աստծո ստանալու համար, միայն թե դրա համար պետք է մենք մեր
աղոթքերը չդադարեցնենք, մեր ջանքը տապենք, Աստծո փեշից կախված մնանք եկեղեցու միջոցով եւ միայն սիրով ու բարությամբ ապրենք այս կյանքը, որովհետեւ ի վերջո ամեն բան փոշիանալու եւ անցնելու եւ մնալու է միայն այն, թե մենք ինչքան սիրեցինք եւ սեր տվեցինք այս կյանքում։ Ուսամ հարցի պատասխանը ամփոփիչ եղավ, բավարար եղավ։ Երաջան, լավ, մի ամենավերջի հարց էլ կարդամ։ Ես ազատ եմ, եթե դուք ժամանակ ունեք, կարող եք։ Ինչ է նշանակում հետևյալ խոսքերը։ Դա իմ խաչն է, ես պետք է տանեմ այն մինչև վերջ։ Ինչպես պետք է տանել այդ խաչը։ Օ, հարցը շատ լավն է, պիտի բացեմ Մաթեոսի ավետարան։ Ես էլ ճիշտ ասած գայթակղվեցի ու չկարողացա անտեսել։ Միջոցը բացի, ահա։ Մաթեոսի ավետարան 16-րդ գլուխ 23 համարից այն ժամանակ Հիսուս իր աշակերտներին ասաց. Եթե մեկը կապվում է հետևել ինձ, թող ուրանա իր անձը, վերցնի իր խաչը եւ գա իմ ետևից, որովհետեւ ով կամենա իր անձը փրկել, այն կկորցնի, եւ ով ինձ համար իր անձը կորցնի, կգտնի այն։ Ինչ օգուտ կունենա մարդ, եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կործանի։ Կամ մարդ իր անձի փոխարեն ինչ փրկանք պիտի տա, քանի որ մարդու որդին գալու է իր հոր փառքով, իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ յուրաքանչյուրին կհատուցի ըստ իր գործերի։ Հարցի պատասխանը ամբողջովին այս տողերի մեջ էր։ Այդ խաչը, որը ժողովրդական խոսքի մեջ է մտել Աստվածաշնչի այս տողից, այս կյանքի մեր փորձությունները եւ դժվարություններն են եւ մեր հավատքի տոկունությունը, որովհետեւ Տեր Հիսուս Քրիստոս սիրելիների, որքան էլ հիասթափեցնող լինի, չխոստացավ մեզ այս երկրի վրա բարիքներ, հարստություն, փափուկ բարձ, կանաչ ճանապարհ, այլ ընդհակառակ ասես, որ այն ճանապարհը, որը որ լայն է, մաքուր է, գեղեցիկ է եւ գրավող է, տանում է դեպի փորձություն, դեպի կորուստ, բայց այն ճանապարհը, այն դուռը, որը իմն է, ավելի նեղ է, խշոտ, փոշոտ եւ դժվարություններով լեցուն, ով որ դրանով անցնի, անպայման պիտի փրկվի։ Նմտեք նեղ դռնից, դրա համար ասեց Հիսուս։ Հիսուսի անցած ճանապարհը խաչի ճանապարհը չէ, հիմա ավագ շաբաթ պիտի գա, չարչարանքի ճանապարհը։ Եւ ինչ որ առումով մենք բոլորս մեր քրիստոնեական կյանքում ունենք մեր խաչի ճանապարհը։ Պողոս Առաքյալը ասում է, եթե չարչարանակից լինեք Քրիստոսին, այսինքն Քրիստոսի հետ միասին հանուն հավատքի եւ ճշմարտության չարչարվեք, Աստված ձեզ փրկության պիտի արժանացնի։ Ուրեմն այդ խաչը հանուն հավատքի եւ հանուն մեր փրկության մեզ վրա հասած նեղություններն են, դժվարություններն են, փորձություններն են, այսօրվա նյութին կապելով վերջին օրերին, երբ որ գա այդ ծանր նեղությունների շրջան, այդ խաչը շատ ավելի ծանր պիտի լինի։ Բայց մենք ունենք ամեն մեկս մեր խաչը, մեզ տրված փորձությունները, ամեն մեկիս տրված է այնքան փորձություն, որքան կարող ենք մենք տանել, դա ես չեմ ասում, դա ասում է նորից Պողոս Առաքյալը։ Միայն թե Տեր Հիսուս Քրիստոս ասում է, եթե ուզում եք ինձ հետևել, իմ աշակերտը լինել, եւ երկրորդ գալուստը երբ լինի, չէ՞, ասում է, այն օրը, որ գա, հավիտենական հարկերի տակ ձեզ ընդունեն, դրա համար 3 քայլ պետք է կատարեք։ Ուրեմն, եթե մեկը կամենում է ինձ հետևել, թող ուրանա իր անձը, քայլ համար առաջին, վերցնի իր խաչը, համակերպվի իր փորձությունների հետ եւ ոչ թե հրաժարվի, եւ գա իմ ետևից, եւ հետևի Քրիստոսին։ Եթե մենք չուրանանք մեր անձը, մեր էգոն, մեր մեղավոր կյանքը, այն ինչ որ մենք սիրում ենք, այն ինչ որ մեզ կապում է այս աշխարհին, այն հանուն ինչի մենք ծախում ենք, վաճառում ենք Աստծուն եւ մեր փրկությունը, եթե չուրանանք, չենք կարող Հիսուսին հետևել։ Եթե մենք մեր խաչը չվերցնենք, ինչպես Հիսուս Գողգոթայի ճանապարհին իր փորձությունը, իր խաչը Գեցեմանիում ինչ խնդրեց, եթե կարելի է այս փորձությունը, այս բաժակը ինձ հեռացրու, բայց թող քո կամքը լինի։ Փորձությունները Աստծո կամքից դուրս չեն լինում։ Փորձությունները Աստված է թույլ տալիս մեր կյանքում, որպեսզի մենք Հիսուսին նմանվենք, խաչը վերցնենք, եւ ինչքան էլ որ դժվար լինի, անտանելի լինի, աներևակայելի լինի, անցնենք խաչի ճանապարհը։
անցնենք այդ փորձը եւ հաղթենք։ Փորձությունները հաղթահարելու համար են, ինչպես որ ասացի։ Փորձության առաջ կամ ցնկի ես գալիս կամ ապսում ես դրանք։ Աստված ուզում է, որ մենք անցնենք եւ ինչպես կրակից անցկացրած ոսկին լինենք ավելի մաքուր եւ ավելի փայլուն։ Կրակը հենց այդ փորձություններն են։ Հետեւաբար երկրորդ քայլը չփախնել փորձություններից, չկոտրվել փորձությունների առջև, չհրաժարվել այն փորձություններից, որոնք քո վրա հասել են, այլ խոնարհությամբ, Աստծո զորությամբ, Աստծո օգնականությամբ հաղթահարել, որովհետև նորից եմ հիշեցնում, ձեզ վրա որևիցե փորձություն չի կարող գալ ավելի, քան դուք կարող եք այդ փորձությունը տանել, քան ձեր ուժերն են։ Ամեն փորձություն տրվում է այնքան, որքան դուք կարող եք, հետևաբար ձեր խաչն էլ ձեր քաշով, ձեր կշռի համապատասխան է տրվում։ Եվ երրորդ կետը, Հիսուս ասում է, «Ուրացար անձդ, վերցրեցիր խաչը, արի իմ ետևից, իմ ետևից, իմ գծած ճանապարով»։ Իսկ իմ գծած ճանապարը ավետարանի փրկության ճանապարն է, ճանապար, որը հեշտ ճանապար չէ, ինչպես ասացի, նեղ է և փշոտ է, բայց ստանում է դեպի փրկություն։ Ուրիշ ճանապար Հիսուս մեզ ցավոք ցույց չի տվել։ Եվ որքան էլ որ ասածս սրտի վրա ճնշում լինի հենց այս վայրկյանին, ես խոսում եմ և իմ ասածներից, ես իմ կյանքը նայելով մի փոքր անգամ նեղվում եմ, Մխիթարիչ խոսքեր է ասում Հիսուս, ասում է, ինչ օգուտ կունենաս դու ով մարդ, եթե այս ամբողջ աշխարհը շահես, բայց քո անձը կորցնես։ Եթե պիտի կորցնես քո անձը, կորցրու ինձ համար։ Կամ մարդ իր անձի փոխարեն ինչ փրկանք պիտի տա, դու քեզ կարող ես փրկել, ասում Հիսուս, չէ, ես քեզ պիտի փրկեմ, բայց դու դրա համար պիտի ուրանաս քո անձը, դու դրա համար պիտի վերցնես քո խաչը, դրա համար պիտի ինձ հետևես։ Եվ եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի, կամ մարդ իր անձի փոխարեն ինչ փրկանք կարող է, քանի որ մարդու որդին գալու է հոր փառքով իր հրեշտակների հետ միասին, ահա գալուստը, եւ այն ժամանակ յուրաքանչյուրին պիտի հատուցի ըստ իր գործերի։ Հետևաբար, սիրելիներ, Քրիստոս այս խոսքով, այս երեք քայլերով մեզ մղում է մեր հավատքը, մեր քրիստոնեական ըմբռնումները, մտածումները հիմնավորել, արմատավորել նաև մեր գործերով։ Ինչպես Հակոբոս առաքյալն է ասում, հավատքը առանց գործերի մեռած է, որովհետև տևերն էլ են հավատում, բայց իրենց գործերը արդարության գործեր չէ։ Իսկ մեր գործերը թող լինեն, լինի փորձությունների մեջ, թե փորձություններից դուրս, միայն Քրիստոսի ճանապարհների, Քրիստոսի խոսքին և ընթացքին արժանի գործ։ Սա է Հիսուսի խոսքը։ Իսկ եթե մարդիկ ասում են, սա իմ խաչն է, պիտի տանեմ, և դրա տակ չեն տեսնում Հիսուսին, ուրեմն իրենք ուրիշ խաչի մասին են խոսում, և բավական շեղվում են այն ճշմարտությունից, որ Հիսուս փորձում էր մեզ ցույց տալ։ Տերե ջան, շատ շնորհակալ ենք, բազմաշերտ հարցերի համար։ Ձեր օրհնության խոսքով եզրափակենք ու բոլորս անցնենք մեր գործերին։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, Երեսկին ջան, ձեզ այս նախաձեռնության համար, բոլոր երիտասարդներին, որոնք հետևում էին, ուրեմն հայ եկեղեցու երիտասարդական համաշխարհային կառույցի բոլոր պատասխանատուներին, սկսած հոգեշնոր սիրելի հայր Սուրբից, մինչև համեմատաբար ասած վերջին օղակները, շատ կարևոր նախաձեռնություն է երիտասարդներին Աստծո խոսքի մոտեցնելու, որտեղ Աստվածաշունչը ասում է, երիտասարդը էլ ինչ ձևով պիտի կարողանա իր կյանքը ուղղել, եթե ոչ Աստծո խոսքերը պահելով։ Ուզեմ, շատ ուզեմ սիրելիներ, որ Գալաթյան կիրակի խորհուրդը և այն, ինչ որ մենք այսօր խոսեցինք, որքան էլ որ մեզ համար մի փոքր ցավեցնող նյութեր են, որովհետև շատերի սապրած կյանքը և մեր Տեր Հիսուս Քրիստոսի պահանջածը շատ դժվար են իրար հետ զուգահեռվում, կուզեմ, որ ձեր սրտի վրա ծանրություն և անմխիթար վիճակ չիջեցնի, այլ ընդհակառակը։ Ձեր փոխի ձեր միտքը, փոխի ձեր գաղափարը, փոխի ձեր կյանքի ընթացքը, ապաշխարության ոգի դնի ձեր մեջ, և այսօր իսկ որոշեք, որ չէ, բայց այսպես չի լինի ապրել, որովհետև բավոր հանկարծ վաղը լինի երկրորդ գալստը։ Արի ես հենց այսօրվանից փոխեմ ամեն բան իմ կյանքում և ձգտեմ դեպի Աստված, ձգտեմ դեպի Աստծուն հավատարիմ և Աստծուն հաճելի կյանքը, թեկուզ այդ կյանքը լինի դժվարություններով, փորձություններով լի, բայց
հավիտենական կյանքի մեջ ինձ սպասում իմ փրկությունը եւ այն քաղցրությունը, որ պիտի տեսնեմ Աստծուն եւ պիտի վայելեմ իր հավիտենական ներկայությունը։ Տերը թողոնի ձեզ, եթե կուզեք միասին ներսես շնորհալու հավատով խոստովանումից մի տուն ասենք եւ ուրեմն փակենք մեր զրույցը, ես միջև օրվա ավարտ կանդրադառնամ մեկնաբանությունների տվածային հարցերին, որոնց պատասխանները չհասցրեցինք տալ։ Աստված օրհնի ձեզ բոլորին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, ահապան ամենայնի Քրիստոս, աչք քո հովանելիցի վերա մեր, ի տվե եւ ի գիշերի, ի նստելի տան, ի գնալի ճանապարհ, ի ննջել եւ ի հառնել, սիմի երբեք սասանեցայց, եւ օգոմյա քո արածոց, եւ մեզ բազմամեղացս, ամեն։ Աստված թող ձեզ պահապան լինի սիրելիներ կյանքի բոլոր իրավիճակներում։ Շնորհակալ ենք Տերեր ջան։ Օրնեցեք։ Աստված օրհնի։ Շնորհակալություն, եթե նորից առիթ կլինի, ես ուրեմն Աստծո ողորմությամբ սիրով պատրաստ եմ օգտակար դառնալ, եթե Աստծո կամքն է այդպիսին։ Եվ ձեր ցանկությունը աշխատի։ Ես ցանկանում եմ, մենք այդ առիթները կստեղծենք, հաճախ հանդիպումներ կունենանք, այնպես որ չենք թողնի, որ կարոտեք մեզ։ Ես ֆրանսիացիներին եմ ասում, այդպես իրենք շատ են սիրում այդ արտահայտությունը, ասում եմ՝ մի զլացեք ինձ անհանգստացնել հիմա, սիրով միշտ պատրաստ։ Շատ լավ, օրնեցեք ստեսություն։ Աստված օրհնի։ Շնորհակալություն սիրելի երիտասարդներ, որ ձեր ժամանակից տրամադրեցիք։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Տեր օրհնի բոլորին։ Հաջողություն։